Նախ ուզում եմ անդրադառնալ թշնամի, ոչ թշնամի խաղաղություն այդ կարևորագույն հայեցակարգին, որովհետև դա ուղղակիորեն առնչվում է մարդու իրավունքների պաշտպանության հարցերին և իհարկե մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակի հետ։ Մեկ կարևոր սկզբունքային հարց կա, որ պետք է ընդգծել։ Նախ երբևէ, ամավի շուտ այսպես ասեմ, հայ ժողովուրդը կամ Հայաստանի ժողովուրդը, բնակչությունը երբեք չի առաջնորդվել թշնամական զգացումներով և մենք մշտապես և հիմա էլ առաջնորդում ենք խաղաղասեր ժողովուրդ է Հայաստանի հայ ժողովուրդը և առհասարակ Հայաստանում ապրող փոքրամասնությունները նույնպես և ընդ որում ասեմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետությունում նաև կան ազգային փոքրամասնություններ և հայ ժողովուրդը բոլորի հետ ապրում է խաղաղասիրական բնականաբար պայմաններում, նույնը վերաբերում է նաև օրինակ հայ ժողովրդին այլ երկրներում, որովհետև մենք էլ այլ երկրներում ազգային փոքրամասնության կարգավիճակում ենք և որևէտեղ երբևէ որևէ խնդիր չի եղել։ Խոսքը հարցը բոլորովին այլ տեղում է, որ մենք շրջապատված ենք կամ մենք ապրում ենք Ադրբեջանի հարևանությամբ, որտեղ կա խորքային ատելություն Հայաստանի քաղաքացիների հայ ժողովրդի նկատմամբ ընդհանրապես և առհասարակ Հայաստանի հետ կապ ունեցող մարդու հետ նույնիսկ։ Խոսքը վերաբերում է նրան, որ Ադրբեջանում բացահայտ ձևով Ադրբեջանի իշխանության մարմինները Հայաստանին ամենաբարձր մակարդակով համարում են հայերին առհասարակ, հայ ժողովրդին, համարում են իրենց թշնամին, և ընդ որում թշնամանքը ոչ միայն էթնիկ հիմքով է, այսինքն հայ լինելու պարզապես հիմքով է, այլ նաև կրոնական հիմքով է։ Խոսքը վերաբերում է ոչ միայն Ադրբեջանին, այլ նաև վերաբերում է իհարկե Թուրքիային։ Եվ ձեզ ասեմ, որ ի տարբերություն ատելության կոնցեպցիայի կամ ընդհանրապես թշնամանքի, Ադրբեջանում վարվում է պետական բացահայտ հովանավորչությամբ ատելության քաղաքականություն և ինքը Ադրբեջանի նախագահը երբեք չի թաքցրել դա։ Միշտ և այս վերջերս էլ հպարտանում է, որ Ադրբեջանում մեծացել է հայերի նկատմամբ թշնամանքով լցված սերունդ։ Ես ընդամենը երկու օրինակ բերեմ, օրինակ 2021 թվականի հունվարի 15-ին, երբ Ադրբեջանի նախագահը հայտարարված պաշտոնական հիմնարկեքին էր մասնակցում Շուշի, Ֆիզուլի ճանապարհի և Ֆիզուլիի օդանավակայանին, ինչպես իրենք էին հայտարարել, այդ ժամանակ, օրինակ, Ադրբեջանի նախագահը հպարտությամբ նշեց, որ իրենց մոտ, երբ 2003 թվականին երեխաները ընդամենը 10-12 տարեկան էին, ապա արդեն նրանք հիմա 27-32 տարեկան, 27-32 տարեկան երիտասարդներ են և նրանք լցված են թշնամու նկատմամբ ատելությամբ։ Եվ նաև ասում է, որ այս պատերազմի արդյունքները հենց դրա այս դաստիարակության հետևանքներն էին։ Դրանից բացի, Ադրբեջանի նախագահը նորից էլի այս վերջում մարտի 5-ին մեկ նոր Ադրբեջան կուսակցության 7-րդ համագումարի ժամանակ, երբ ուղերձով դիմում է ժողովրդին, նույնպես ասում է, որ հպարտանում է, որ Ադրբեջանում երիտասարդությունը մեծացել է լցված լինելով ատելությամբ թշնամու նկատմամբ։ Այսինքն ակնհայտ է, որ իրենք նույնպես բացահայտ ցույց են տալիս, որ գոյություն ունի Ադրբեջանում խորքային թշնամանք հայերի նկատմամբ, հայ ժողովրդի նկատմամբ, և ավելին ասեմ ձեզ, սա վերաբերում է ոչ միայն Ադրբեջանին, այլ վերաբերում է նաև Թուրքիային։ Օրինակ, Թուրքիայի նախագահը 2020 թվականի դեկտեմբերի 10-ի ռազմական միջոցառման ժամանակ, որը նվիրված էր Արցախյան այս վերջին պատերազմի արդյունքներին, ուղիղ համեմատում էր Արցախյան պատերազմը հայոց ցեղասպանությունը Օսմանյան կայսրությունում իրականացրած կազմակերպած անձանց ոճրագործությունների հետ, և նաև ոչ միայն նրանց հետ, այլ նաև այն ոճրագործների հետ, ովքեր կազմակերպել ու իրականացրել էին 1918 թվականի Բաքվի զանգվածային ջարդերը։ Սա ի՞նչ է նշանակում, որ նրանք ակնհայտորեն Հայաստանի ու Հայաստանի ժողովրդի ու հայ ժողովրդի նկատմամբ ընդհանրապես վերաբերվում են այդ իրական զգացողություններով և ակնհայտ է, որ խոսքը գնում է ցեղասպան քաղաքականության մասին, որովհետև այս ամենը ցեղասպան քաղաքականության մաքուր հատկանիշներ են։ Եվ մենք տեսնում ենք ոչ միայն էթնիկ, այսինքն հայ լինելու հիմքով է այդ թշնամանքն ու ատելությունը, այլ նաև, թեկուզ ես կարծում եմ, իրենք այդպես անընդհատ փորձում են թաքցնել, բայց նաև կրոնական հիմքով է
մենք ակնհայտ տեսնում ենք, օրինակ, ինչպես են Արցախում պղծվում կամ ոչնչացվում հայ առաքելական եկեղեցու քրիստոնեական ընդհանրապես ժառանգությունը, օրինակ, կլինեն եկեղեցիները, սրբավայրերը եւ այլն։ Սա նույնպես կարևորագույն հանդկանիշ է, որ նույնպես ցեղասպանությանն է վերաբերում։ Ընդ որում Ադրբեջանի նախագահն է, որ իր ելույթներով, իր ուղերձներով անընդհատ տալիս է ոգեշնչող, այսպես ոգեշնչող ուղերձներով է դիմում իր ժողովրդին, որոնք էլ հետագայում, օրինակ, այս խոշտանգումները, որտեղի ունեցան եւ դաժանությունները ցույց են տալիս, որ դրանք ակնհայտորեն զինվորներն էլ բոլորը շարժվում են հենց այդ ոգեշնչում են այդ բարերով։ Օրինակ, ենթադրենք Ադրբեջանի նախագահի հայտնի բարերն է, որ ասում է, մենք քշելու ենք հայերին շների պես, վրընդելու ենք շների պես։ Եվ միջալոց ասեմ, նա այս կոնցեպցիան 2020 թվականի հոկտեմբերի 17-ին ազդարարեց, այս շների նման քշելու, այսպես իր այդ կարգախոսը, եւ դրանից հետո ընդամենը օրեր անց, հոկտեմբերի 22-ին, ադրբեջանցները սկսեցին դրոնների կամ անօթաչու թռչող սարքերի սերիական արտադրություն, որը հենց այդպես էլ կոչվում էր ադրբեջաներեն «Իթի գովան», այսինքն քշում ենք շների պես, վռնդել շների պես։ Դա հատուկ էր արված Արցախյան պատերազմին, այս վերջի պատերազմին ընթարաջ, եւ երբ ես այս վերջում մամուլի ասուլիսներից մեկի ժամանակ ներկայացրեցի Ադրբեջանի նախագահի բառերը, որ մենք հայերին քշում ենք, վռնդում ենք շների պես, Ադրբեջանում լայնածավալ բան սկսվեց մեր դեմ նորից, եւ հոդվածներից մեկը փորձում էր հետ կանգնել, այսպես փոխել այդ ընկալումը, եւ նշում էր, այ իհարկե սարսափելի վիրավորանքներով ու այսպես ատելության խոսքով Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի նկատմամբ, բայց նշում էին, այ գիտեք, եթե Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը ադրբեջաներեն իմանար, մենք խորհուրդ ենք տալիս իրեն սովորի ադրբեջաներեն, որ եթե ինքը սովորի, կտեսնի, որ Ադրբեջանի նախագահը շներ ասելով նկատի չուներ Հայաստանի ժողովրդին կամ քաղաքացիական անձանց, այլ նկատի ուներ մենակ զինվորներին։ Դե ակնհայտ է, որ դա իրականում այդպես չի, եւ նրանք վերաբերվում էին առհասարակ բոլորին եւ քաղաքացիական անձանց, այսինքն թեկուզ իրենք հիմա փորձում են աշխարհին ներկայանալ, որ իրենք թշնամանք չեն սերմանում, բայց իրականում վիճակը այս է։ Ընդ որում մենք ունենք նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռներով միջազգային դատական ատյանի հաստատված, որ Ադրբեջանում սպանությունները, բռնությունը հայերի նկատմամբ ունի էթնիկ շարժառիթներ, ակնհայտ առաջին այսպես գործը, որ ոչ թե առաջին, այլ հայտնի գործը Մակուչյանը եւ Մինասյանը ընդդեմ Հայաստանի եւ Ադրբեջանի գործն է, որը Գուրգեն Մարգարյանի այդ գործն է, այսպես ասած, հայտնի։ Եվ այդ օրինակ այդտեղ եվրոպական դատանը հստակ դա արձանագրել է, այդ թեզը։ Դրանից բացի, մենք ունենք նաև Մանվել Սարիբեկյանի գործը, չէ՞, այնտեղ էլ դաժան վերաբերմունքի էր ենթարկվել Մանվել Սարիբեկյանը, եւ հատուկ եվրոպական դատանը նորից արձանագրել էր, որ դա էթնիկ շարժառիթներ ունի։ Այսինքն մենք ունենք մի երկիր, Ադրբեջան, որտեղ դաստիարակվել է, մեծացել է մի ամբողջ սերունդ, դուք պատկերացնու՞մ եք, ամբողջ սերունդ թշնամանքով լցված, դա ունի պետական հովանավորչություն, Ադրբեջանի նախագահը ինքը միայն հպարտանում է դրանով, եւ միջազգային դատական ատյաններում են անգամ նշվում, որ հայասպանությունը լայնորեն ողջունվում է, անգամ մարդու իրավունքների հանձնակատարը, օմբուդսմանը այդ երկրի, երբ գնաց Ռամիլ Սաֆարովին տեսնելու, երբ նա վերադարձավ, նրան վերադարձրին Հունգարիայից, հայտարարեց, որ Ռամիլ Սաֆարովը պետք է լինի հայրենասիրության օրինակ Ադրբեջանի երիտասարդների համար։ Դուք պատկերացեք ատելության ու թշնամանքի ամենաբարձր աստիճանի սերմանումը։ Եվ գիտեք, իրականում ադրբեջանական իշխանությունները, իմ երկար տարիների փորձը այս ոլորտում ակնհայտ ցույց է տալիս, որ ադրբեջանական իշխանությունները արտաքին աշխարհին բոլորովին այլ բան են ցույց տալիս։ Նրանք ցույց են տալիս, որ նրանք խաղաղություն են ուզում, խաղաղության են պատրաստ, բայց իրականում այդպես չէ։ Իրականում նրանք երազում են, նրանց զինվորները, նրանք երազում են, երբ առիթ կունենան, հնարավորություն կունենան հայերին մորթելու, սպանելու, խոշտանգելու, բռնաբարելու, որովհետև այս ամենը մենք տեսել ենք նրանց և թե պահվածքում, և այդ խոշտանգումները կատարելիս։ Այսինքն իրականում խոսքը գնում է նրա մասին, մենք պետք է մեր լինենք այն գիտակցումով, որ մենք շրջապատված ենք կամ ունենք մեր հարևանությամբ ապրող գոյություն ունեցող պետություն, որը շատ բարձր մակարդակի հովանավորվող թշնամանքով է տրաբանդրված մեր հանդեպ, և մենք չպետք է վերցնենք մեր վրա, քաշենք մեր վրա այդ ամբողջ պատասխանատվությունը։ Ես նորից եմ ասում, մենք խաղաղասեր ժողովուրդ ենք, Հայաստանի քաղաքացին, հայ ժողովուրդը առհասարակ, բայց եթե մենք օրինակ ասենք անընդհատ, այո, մենք ամբողջ պատասխանատվությունը փորձենք մեր վրա տանել այդ առումով,
դա դրանից վիճակը չի փոխվի, որտեվ միևնույն է, թե Ադրբեջանը, թե Թուրքիան մեզ համարում են իրենց խորքային, այսպես ամենա պետական քաղաքականության մակարդակով թշնամիները, եւ դա այնքան խորն է, որ նորից եմ ասում, ամի ամբողջ ծերունդը մեծացել։ Դրանից բացի մի կարևոր հանգամանք կա։ Ադրբեջանական իշխանությունները մշտապես կատարել են կեղծ խաղաղասիրական նախաձեռնություններ։ Դա եղել է 2016 թվականին, երբ ես մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում էի աշխատում, 17, 18, 19, 20 թվականներին։ Դուք հիշում եք 2016 թվականին ապրիլյան պատերազմը ինչ սարսափելի խոշտանգումներով միանգամից ուղեկցվեց, չէ՞, Թալիշ գյուղում, հետագայում Քյարամ Սոլոյանի գլխատման դեպքը եւ այլն։ Եվ դա այն պայմաններում էր, երբ զուգահեռ էլի ընդանում էին խաղաղասիրական ծրագրեր։ 2016 թվականից հետո նորից է խաղաղասիրական ծրագրեր էին մեկնարկել, եթե հիշում եք։ Ես նույնիսկ պատրաստել էի հատուկ զեկույց միջազգային կազմակերպությունների համար, եւ ցույց տալու համար, որ դա կեղծ է, խաղաղասիրական այդ պրոցեսը կեղծ էր, որովհետեւ եթե հիշում եք, այստեղից գնացած մարդիկ կային եւ այլն տարբեր, որոնք խաղաղասիրություն էին այսպես ռոպագանդում, բայց մենք պետք է կարևոր բարձը, մենք պետք է իրականը ցույց տանք, որ դա իրական խաղաղասիրություն չէր, որովհետեւ այս պայմաններում դա ինչպես է հնարավոր պատկերացնել։ Մյուս հարցը, Ադրբեջանը միշտ Հայաստանի, Ադրբեջանի նախագահի գլխավոր ուղղություններից է իր ելույթներում, որ Հայաստանի պետությանը, Հայաստանի Հանրապետությանը, հայ ժողովրդին միշտ մեղադրում է ֆաշիզմի մեջ, չէ՞։ Միշտ ասում է, դա ֆաշիստական երկիր է, հայ ֆաշիստները եւ այլն։ Դա նույնպես կեղծ թեզ է, որովհետեւ իրականում իրենք են ֆաշիզմ տարածողը եւ իրենք են ֆաշիստական տրամադրություններ սերմանողը ու ֆաշիստական ամբողջ գաղապարախոսությունը։ Օրինակ, երբ ասում է, որ ադրբեջանցները քշում են հայերի շների պես, հետո ինչ ասում։ Նաև ասում է, որ հայերը բարոյականություն չունեն, խիղճ չունեն, հայերը ուղեղ չունեն, ասում է, հայերը շակալներ են, մեր հողը գտնվում է վայրի հրեշների ձեռքում, վայրի ցեղերի ձեռքում, եւ ասում է, հետեւաբար մեր ռազմավարական նպատակները հրճակված եւ քաղաքական Երևանը, Զանգեզուրը եւ Գոյչան, ինչպես իրենք են ասում, կամ Սևանը։ Սա նույնպես ակնհայտորեն վկայում է դրա մասին։ Իսկ ֆաշիզմի հետ կապված հարց է առաջանում։ Այդ ո՞նց է, որ ֆաշիզմի դեմ խոսող պետության ղեկավարը Արցախում ոչնչացրել է ֆաշիզմի դեմ պայքարած գեներալների ու մարշալների։ Իմ խոսքը վերաբերում է երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ մեր այն հայրենակիցներին, ովքեր պայքարել են ֆաշիզմի դեմ։ Խոսքս վերաբերում է մասնավորապես, ես հատուկ առանձնացրել եմ Մարշալ Բաբաջանյանին, Մարշալ Բաղրամյանը, Ադմիրալ Իսակովը, Ներսոն Ստեփանյանը, նաև հերոս Ներսոն Ստեփանյանը, Խամփերյանց, Արմենա Խամփերյանց։ Այսինքն, սրանք կարևորագույն գործոններ են, որ պետք է հաշվի առնել։ Ֆաշիզմի դեմ խոսող պետությունը, ֆաշիզմի դեմ պայքարած մարշալների ու գեներալների արձանները կոչնչացնի ու կպղծի, սա ակնհայտորեն չի նշանակում, որ իրենց թշնամանքը հայ ժողովրդի, հայերի նկատմամբ այնքան մեծ է, այնքան բարձր է, որ նրանք նույնիսկ ոչինչի առաջ չեն կանգնում, նույնիսկ ոչնչացնում են այդ արձանները։ Հետևաբար, այս մենք առաջիկայում այդ ավելի խորքային ենք անելու, ցույց տալու համար իրականում այդ ով է ֆաշիզմ տարածողը։ Իսկ դա ընդհանրապես նաև այդ թշնամանքով լծված, այսպես այդ հատկությունն է, պետությանն է վերաբերում։ Եվ կարևոր հարցեր եմ ուզում բարձրաձայնել։ Ադրբեջանի իշխանությունները երբեք չեն թաքցրել, որ իրենք դաստիարակում են թշնամանքով լծված ցերում։ Դուք հիշում եք, մենք որքան շատ էինք տարածում, եւ հիմա էլ կա, օրինակ, իրենց մանկապարտեզներում, դպրոցներում, ինչպես են երեխաներին թշնամանքով դաստիարակում։ Հիմա դրա արդյունքները մենք ոչ միայն տեսանք Արցախի վերջին պատերազմի ընթացքում, այլ մենք տեսանք այն, որ Ադրբեջանի զինվորները, նույնիսկ երբ այդ խոշտանգումներն իրականացնում էին, նրանք ոչ միայն դատապարտվում կամ գոնե առնվազն ողջունելի չլիներ, այլ նրանք դա անում էին ակնհայտ բացահայտ դեմքերով, լայն խրախուսմաններ արժան, նրանք հերոսանում էին դրանով, ակնհայտ վստահ լինելով, որ նրանք դրա համար որևէ պատասխանատվություն ու պատիժ չեն կրելու, եւ ավելին ասեմ, նրանք այնքան բարձր ցինիզմով էին գործում, որ նույնիսկ ես մի քանի հատ հրապարակել եմ
տեսանյութերում հպարտանում են, ասում են մենք մեր ընկերներին խոստացել ենք, այն մեկը ասում է հայի ականջ, այն մեկը ասում է խոստացել ենք հայի այսինչ մարմնի մասը տանենք եւ այլն, սա այս ամենը, այս ամենն էլ հոչ եղավ, տեղի ունեցավ ու անցավ գնաց, չէ՞, սա նախ այս ամբողջ հանցագործություններն եւ նրանք պետք է պատժվեն դրա համար, որովհետեւ անպատիժ մնալը ծնում է նոր հանցագործություններ եւ այս ամենը այնքան խորքային արմատներ ունի, անգամ միջազգային կազմակերպությունները երբ սկսում են այս ուղությամբ աշխատել, մենք պետք է ցույց տանք, որ այս խորքային արմատները նշանակում է, որ նրանք շատ ավելի մեծ, շատ ավելի, այսպես, տարիներով այս թշնամանքը արմատացած է, եւ հայ ժողովուրդը, Հայաստանը լինելով, նորից եմ ասում, խաղաղասեր պետություն, խաղաղասեր ժողովուրդ, մենք որքան էլ այսպես փորձենք աշխարհը որքան էլ փորձի անտեսել, բայց հնարավոր չի այս ամենը լինի միակողմանի, չի կարող խաղաղությունը լինել միայն մեր հաշվին, հասկանում եք, Հայաստանի Հանրապետության քաղաքացու հաշվին, Հայաստանի Հանրապետության քաղաքացու խաղաղ կյանքի, բնականոն կյանքի հաշվին խաղաղություն լինել չի կարող, դա նշանակում է թշնամանք, էլի ատելություն, որ Ադրբեջանը նորից էլի անընդհատ սերմանում է, եւ մի բան, օրինակ եթե այդպես խաղաղ են, խաղաղասիրական process է Ադրբեջանում ենթադրեն գնում, չէ՞, եթե խաղաղասիրական, նշանակում է իրենք էլ պետք է, բա ինչի են օրինակ շարունակաբար հիմա էլ, նախկինում էլ հիմա էլ խոչընդոտում հումանիտար օգնությունը, հումանիտար հարցերով մուտքը Արցախ, ինչու են օրինակ երեք մենք տարածեցինք, չէ՞, որ եւ այդ հայտարարությունը եղավ, Արցախի մարդու իրավունքների պաշտպանը տարածեց դրա նախորդ օրը եւ մենք էլ ենք արձագանքել, միջազգային կառույցներին ներկայացել ենք քաղաքացիական խաղաղ բնակչի ավտոմեքենային քարերով հարվածումը, սա ինչ է նշանակում, սա նշանակում է վախի մթնոլորտ նորից տարածել, ահաբեկումներ նորից տարածել, հետեւաբար մենք պետք է նորից եմ ուզում կրկնել, դա աշխարհին ցույց տանք, որ իրականում այստեղ նպատակները այլ են, իրենք աշխարհին ցույց են տալի բոլորովին այլ բան, բայց անում են բոլորովին ուրիշ բան, եւ դա իրենց մոտ պետական քաղաքականություն է, սա տարիների պետական քաղաքականություն է, որը էլի ցավոք սրտի շարունակվելու է, որովհետեւ կա ատելությամբ մեծացած դաստիարակված սերունդ, հենց իրենք, Ադրբեջանի նախագահն է, եւ այնքան բարձր է այդ ատելության զգացումը, որ ինքը բացահայտ ասում է իր ուղերձների ժամանակ, իր ելույթների ժամանակ, հիմա այս ամբողջը պատկերացնենք ինչ վիճակ է, հետեւաբար եւ անդրադառնանք օրինակ հիմա մեր սահմաններին, ասենք այս պատերազմից հետո առաջ եկած վիճակը ինձ շատ իմ ուշադրության ներքո է անմիջապես, որպես մարդու իրավունքների պաշտպան, հիմքում ունենալով մարդու իրավունքների հիմնարար երաշխիքները, որովհետեւ ինչ էլ ուզում է լինի, որևէ հարց չի կարող հանգեցնել մարդու իրավունքների խախտումների։ Իսկ մենք այսօր ունենք մեր սահմանների հետ կապված սահմանային բնակչության համար բնական օկյանքի խաթարում, իրավունքների կոպիտ խախտում եւ վտանգված են նաեւ իրավունքները, օրինակ կոպիտ խախտվել են սեփականության իրավունքը, ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու իրավունքը եւ այլն, բայց նաեւ լրջորեն վտանգված են կյանքի իրավունքը, առողջության իրավունքը, հոգեկան եւ ֆիզիկական անձնամխելիության իրավունքը եւ այլն, սրանք միջազգայինորեն ճանաչված իրավունքներ են եւ այսքանը, երբ ես բացահայտ ապելությունը ներկայացի, այ դրա համար եմ ես միշտ նշում, ադրբեջանցի զինվորները, որոնք հիմա մեր սահմաններին են, նրանց գերագույն գլխավոր հրամանատարն է, չէ՞, Ադրբեջանի նախագահը, Ադրբեջանի նախագահի բարերն են, չէ՞, այս ամեն ինչը, նրանց գերագույն գլխավոր հրամանատարի, հետևաբար այստեղ հարց է առաջանում, բա իրենց ներկայությունը ինչպես է մարդու իրավունքների տեսանկյունից հնարավոր հանդուրժել, այս ամենը նաև կարևոր մի այսպիսի հարցը բարձրացնում, առհասարակ մարդու իրավունքներն ու ժողովրդավարությունը եւ անվտանգությունը դրանք իրար լրացնող երևույթներ են, ցավոք սրտի պատերազմի ընթացքում միջազգային կազմակերպությունների լռությունը նպաստեց նրան, որ խաթարվեց մարդու իրավունքների նկատմամբ հարգանքը, իջավ դրանից բացի էականորեն վտանգվեց մարդու իրավունքների հայեցակարգը եւ ստացվեց այնպես, որ քաղաքական դրդապատճառներով է միայն հարցերը լուծվում, օրինակ մարդիկ տեսան, չէ՞, որ իրականում այս կամ այն հարցը լուծվում էր ոչ թե օրինակ մարդու իրավունքների կազմակերպության միջամտությամբ, այլ քաղաքական ճանապարհներով, կոնկրետ պետությունների միջամտությամբ, դրա համար սա հենց այն փուլն է, օրինակ մեր սահմանների հետ կապված, որ մարդու իրավունքների կազմակերպությունները, մեր գործընկերները պետք է ճիշտ արձագանքեն եւ ամեն ինչ անեն ցույց տալու համար, որ իրականում մարդու իրավունքներն ու ժողովրդավարությունը քաղաքացու անվտանգության, մարդու իրավունքների պաշտպանության հիմքերում է, եւ սա
պետք է լինի, կարծում եմ, այդ ճանապարհներից մեկը։ Ու շատ կարևոր է լրագրողների դերը, որ մենք ձեզ այդ միասին աշխարհին ցույց տանք իրականում իրական մտադրությունները, որովհետև Ադրբեջանը ասում է ամեն ինչ հիանալի է, մենք լուծել ենք բոլոր հարցերը, մենք հիմա գնում ենք խաղաղության։ Իրական քաղաքականությունն ունենալով խորքային ատելությունը էթնիկ հիմքով, ընդ որում նաև կրոնական, որը մենք այս վերջերս հատկապես այդքան տեսանյութերով դիտարկում ենք։